Hargeli görsün gelinir. Այսօր հրավիրենք արտահերտ գործակարգավորական նիստ եւ այս արտահերտ գործակարգավորական նիստին մի փոքր ելույթով կուզենամ հանդես գալ դիմելով ոչ միայն Երևանի քաղաքապետարանի աշխատակազմին այլ նաեւ մեր երևանցիներին սիրելի երևանցիներ հարգելի գործընկերներ 2021 թվականի վերջին Երևանի ավականու որոշմամբ ստանձնեցի մայրաքաղաք Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Դա տեղ ունեցավ համանքի համար կառավարման բարդ ժամանակաշրջանում։ Բարդ էր նաև այդ ժամանակաշրջանում ընդհանուր քաղաքական վիճակը։ Կային քաղաքային խնդիրների առումով նույնպես։ Եվ 2018 թվականին իմ քայլը դաշինքի նախարտական ծրագրում մենք ունեինք հրապարակված նպատակներ, որոնք որ պետք է իրագործենք, եւ ես պատասխանատվություն ստանձնեցի, որպեսզի շարունակենք այդ ծրագրի իրականացման աշխատանքները, որպեսզի չկանգնի։ Իհարկե այդ ծրագրերը շարունակելու համար երկու անհրաժեշտ կոմպոնենտ կար, որը որ ապահովված չէր։ Առաջինը դա կառավարության եւ Երևան քաղաքի միջև համագործակցությունն էր, որը որպես այդպիսին խզվել էր եւ երկրորդը արդեն նշեցի, որ 2018 թվականի իմ քայլը դաշինքի ծրագրերն էր, որ պետք է իրականացնեին։ Եվ հիմա, երբ ավականու ընտրությունները բավականին մոտ են, իսկ քաղաքապետարանի եւ կառավարության միջև համագործակցությունը կարող եմ ասել, որ բավականին լավ է եւ ոչ մի խոչընդոտներ չունենք, ես ուզում եմ հայտնել իմ հրաժարականի մասին, միևնույն ժամանակ հայտնելով, որ շարունակելու եմ լինել քաղաքական թիմի հետ, շարունակելու եմ աշխատել մեր պետության կայացման եւ զարգացման ուղղությամբ։ Ինչպես նաև նախկինում բոլորիդ հայտնի էր, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության Երևանի քաղաքապետի թեկնածուն պարոն Տիգրան Ավինյանն էր եւ ցուցակը գլխավորելու է պարոն Ավինյանը։ Հույս ունեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կստանա Երևանցու վստահության քվեն եւ հնարավորություն կունենանք շարունակել մեր համայնքի համար գերակա կարևոր ծրագրերը, որը մենք իրար հետ համատեղ սկսել ենք դեռ 2018 թվականից։ Հարգելի գործընկերներ եւ երևանցիներ, ասելով, ես ներառում եմ նաեւ այն մարդկանց, ովքեր 2018 թվականից եղել են մեր հետ եւ այն ծրագրերը, որ մենք իրականացնում ենք հիմա, ունեցել են իրենց մասնակցությունը։ Այսինքն յուրաքանչյուրս մեր տեղում կատարել ենք աշխատանք եւ թողել ենք հաջորդին, որպեսի հաջորդը շարունակի այդ աշխատանքը, եւ քաղաքների, պետությունների հաջողությունը կայանում է հենց նրանում, որ յուրաքանչյուր իշխանություն իրականացնում է ինչ-որ աշխատանք եւ հերթափոխով տալիս է մյուսին, որպեսի շարունակի այդ աշխատանքը, որը որ կատարվել է։ Ես կարծում եմ, այս 4.5 տարվա ընթացքում մենք իմ քայլը դաշինքի ծրագրերից բավական մեծ մասը իրականացրել ենք։ Իհարկե տարբեր խոչընդոտներ են իհայտ եկել իրականացման փուլում, բայց ակնհայտ է, որ կան փոփոխություններ։ Եվ այդ փոփոխությունները օր-օրի ավելի տեսանելի են լինելու, դա սկսած տրանսպորտի ոլորտին, որը ամենակարևոր հարցն է Երևան քաղաքում, կանաչապատման ոլորտին, սոցիալական ոլորտին, իրավական ոլորտին, քաղաքաշինական ոլորտին, այո, կան բաց թողումներ, որը որ իրականացվել է մեր կողմից, բայց ես ուրախ եմ նրանով, որ եթե մենք համատում ենք 2018 թվականից հետո, արդեն քաղաքացիների ակնկալիքները քաղաքային իշխանությունից այլ հարցադրումների ներքո է նայվում, եւ դա գոհացուցիչ է, եւ կարծում եմ,
Երևանցիները պետք է լինեն նույն պահանջատիրությամբ, որպեսզի մենք կարողանանք այն ծրագրերը, որը որ ունենք, իրականացնենք։ Իհարկե, քաղաքը բավականին բարդ տնտեսություն ունի և շատ զգայուն է, և ես ցանկանում եմ, որպեսզի այն համակարգը, որ համատեղ միասին ստեղծել ենք այս տարիների ընթացքում, յուրաքանչյուրս մեր լուման ենք ունեցել, ես ցանկանում եմ, որպեսզի այդ համակարգը շարունակվի, և յուրաքանչյուրս մեր տեղում անկախ նրանից ունենք նեղացվածություն, անհամաձայնություններ կամ այլ դժգոհելու առիթներ, հիշենք, որ 2020 թվականին մենք ունեցանք պատերազմ, և այդ պատերազմի ընթացքում ունեցանք զոհեր, և երբ որ այդ տղաները գնում էին կռվելու, ոչ մեկ չէր փնփնթում և չէր խոսում, ասում էր, թե ինչ դժվարություններ կան, և նրանք իրենց հայրենիքն էին պաշտպանում, և մենք պարտավոր ենք մեր տեղում կատարել մեր աշխատանքը պարտաճանաչ, որպեսի կարողանանք ինչ-որ ձև այն տղաները, ովքեր որ շարունակում են պաշտպանել, ովքեր որ զոհվել են հայրենիքի համար, կարողանանք այդ հայրենիքը պահպանել։ Ընդհանուր առմամբ մենք շատ բարդ ժամանակաշրջանում ենք ապրում, և իրավունք չունենք, որպեսի մենք մեր ներսում ունենանք պառակտումներ, և այդ պառակտումների հաշվին ունենանք անկայունություններ։ Մեզ պետք է համատեղ աշխատանք, անկախ որ պաշտոնում կլինենք, մեր վերցրած պատասխանատությամբ իրականացնենք այդ աշխատանքը, նաև օգնենք մեկս մեկին։ Եվ ցավալի է, որ վերջին ժամանակաշրջանում մենք դարձել ենք անհանդուրժող իրար նկատմամբ, չճանաչելով մարդկանց սկսում ենք վարկաբեկել, տարբեր անուններ դնել, վերջը կարծում եմ, որ խոսքի արժեքն է, որպես այդպիսին փոխվել, այսինքն մտածելուց, խոսելուց առաջ շատ դեպքերում չենք մտածում, և այդ արժեքներն է, որ կարծում եմ պետք է վերականգնենք, քանի որ պետությունը բացի սահմաններից, այդ պետությունը պահող մարդիկ են, և մենք պետք է ինստիտուտներ կառուցենք, ինստիտուտներ, որ մարդուց կախված չլինեն և համակարգերը աշխատեն։ Ես իմ աշխատանքում սկսած 2018 թվականից առաջնորդվել եմ այդ սկզբունքով, որպեսի անձնակենտրոն համակարգեր չունենանք։ Մենք ունենք ծրագրեր, որոնք դեռ պետք է շարունակենք, որպեսի կարողանանք մեր քաղաքացիների, նաև մեր կյանքը, մեր միջավայրը բարելավենք, և ունենանք այնպիսի մայրաքաղաք, որը որ կլինի օրինակելի։ Ես վստահ եմ, այն զարգացման տեմպը, որը մենք ունենք, մի քանի տարի հետո մենք հնարավորություն կունենանք նաև այլ մայրաքաղաքներին, այլ քաղաքներին Հայաստանից դուրս նաև օրինակ լինել և մեր փորձով կիսվել իրենց հետ, թե այդ խնդիրները իրենց քաղաքներում ինչպես կարող են իրենք լուծել։ Իմ համոզմունքն է, որ 2023 թվականի ավարտից հետո համայնքը արդեն հնարավորություն կունենա իրականացնել ավելի մեծ ենթակառուցվածքային ծրագրեր, քանի որ ըստ էությամբ այն խնդիրները, որը որ ընթացիկ կային, հիմնականում մեծ մասամբ հաղթահարել ենք կամ մոտ ժամանակներս կհաղթահարենք։ Ինձ համար մեր մեծ պատիվ է եղել լինել Երևանի քաղաքապետ, ծառայել Երևանին, սիրել Երևանը, և կարծում եմ յուրաքանչյուրս կարող ենք իրոքից սիրել Երևանը, և մեր վարքով, մեր մտքով, մեր աշխատանքով, մեր պարտաճանաչ աշխատանքով կարող ենք ավելի լավը դարձնել։ Ես դրա բառ օրինակը, ես, որ միասին կարող ենք ծրագրեր փոխել,
կամ գործընթացը ավելի արագացնել, դա երևի երբ որ պետական ճարտարագիտական համալսարանում էի սովորում, դիպլոմային աշխատանք պետք է գրենք եւ գրիչով թերթերի վրա էի գրել եւ պարզվեց, որ այտենց մի քանի օրից պետք է հանձնեմ այդ դիպլոմային աշխատանքը եւ ֆիզիկապես հնարավոր չէր այդ ամբողջությամբ հավաքել։ Մի 70-80 թերթեր եւ այդ ժամանակ ես այտենց մտածում եմ ինչ կարող եմ եւ այդ 80 թերթը բաժանեցի իմ 10-11 ընկերների միջև, ամեն մեկ ինչ որ մի բան հավաքեց եւ մի քանի ժամ հետո այդ խնդիրը լուծվեց։ Դա մի պարզ օրինակ է, թե ոնց կարող ենք մենք համախմբված տարբեր խնդիրներ մի նպատակին հասնելու համար մեր եսը առաջ տանելով խնդիրներ լուծել։ Եվ կարծում եմ, այդ խնդիրների լուծումից շահելու ենք մենք բոլորս։ Իմ համար նորից եմ կրկնում, մեծ պատիվ էր լինել Երևանի քաղաքապետ, ծառայել Երևանին եւ այս ծառայությունից հետո ես պատրաստվում եմ կրկին իմ գիտելիքների, հմտությունների, իմ կարողությունների շրջանակում եւս ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ, շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, ներողություն այն մարդկանցին, ում հետ, չգիտեմ, նեղացվածություն ունեն միգուցե ինձանից, բայց անձնական տիրույթում ես ոչ մեկից ոչ նեղացվածություն ունեմ, ոչ ինչ-որ տրամադրվածություն, այլ պարզապես ուզում եմ, որ մենք թիմային աշխատանքով առաջ գնայինք եւ միգուցե այդ աշխատանքի ընթացքում եղել են տարբեր ընկալումներ աշխատանքների կամ ձևի բովանդակության անդեմ։ Եվ ես 24 ժամ հասանելի եմ ձեզ բոլորիդ համար եւ ցանկացած պահին աջակցելու որևէ խնդրի լուծմանը Երևան քաղաքում։ Շնորհակալություն ձեզ, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն։